Թաշնամին փորձում է խնդիր լուծել։ Գեներալ Սամվել Բաբայանը իրավիճակի լուսման բանալին է ցույց տալիս։ Լայնամասշտաբ ռազմական գործողությունների վերսկսման վտանգ այս պահին չեմ տեսնում։ Թաշնամին պրովոկացիոն քայլերով փորձում է երկու խնդիր լուծել. հասնել միջանցք կոճվացին եւ պարտադրել խաղաղության պայմանագիր տարածքային ամբողջականություն ճանաչելով։ Այս երկու խնդիրներն է ուզում լուծել Թաշնամին իրավունքի հետ զրույցում անջա դառնալով հայ ադրբեջանական սահմանին արկալարվածությանը ասաց ռազմական պետական եւ քաղաքական գործիչ գեներալ լեյտենանտ Սամվել Բաբայանը հավելելով որ ես կարաչարքեի որ մեր պաշտպանության նախարարությունը եւ գլխավոր շտաբը իրոք լուրջ մասնագիտական վերլուծություն ունեն եթե չգիտեն թե ինչ պետք անել թող դিমեն մենք պատրաստ ենք հանուն մեր պետականության կանգնել մեր երկրի կողքին Թեঁচা այս պահին մեր գլխավոր штаբը խնդիրները լուծելու փոխարեն խնդիրներ է ստեղծում։ Եզրափակել է Սամվել Բաբայանը։ Հայկական կողմը հայտնում է երկու մարտական դիրքի կորստի մասին, կանզոհեդիև վիրավորներ։ Ժամը 16:00-ի դրությամբ իրադրությունը Հայաստանի արևելյան սահմանագոտում շարունակում է ծայրահեղ լարված մնալ։ Հայտնում է Հայաստանի պաշտպանության նախարարությունը, համազայն հաղորդագրության Հայտնի է երկու մարտական դիրքի կորեստյան մասին, հայկական կողմն ունի նաև զոհեր եւ վիրավորներ, որոնց վերաբերյալ տվյալները ճշտվում են։ Հայաստանի ռազմական գերատեսչությունն ավելի վաղ հայտնել է 4 վիրավորի մասին։ Այսօր պաշտպանության նախարարությունը հաղորդեց, որ ժամը 11:00-ի սահմաններում ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները հարցակում են գործել արևելյան ས་խմանագոտում, տեղակայված հայկական լիրքերի վրա։ Հայկական կողմը դիմել է համարժեք գործողությունների Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանն էլ հանրային հերոստանգերության եթերում հայտարարեց, որ Հայաստանը դիմում է Ռուսաստանին, Հայաստանի տարածքային ամբողջականությունը ապաշտպանելու կոչով, Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը իր հերթին Հայկական կողմին է մեղադրում հրադադար խախտելու մեջ, հայտարարելով թե հայկական զինված ուժերն այսօր Քելբաջարի եւ Լաչինի շրջաններում Լայնածավալ ռազմական սադրանքներ են իրականացրել, որն ավարտվել է հայ զինվորների զինաթափման PF, Գերեվար ՄԱՄՓ, ադրբեջանական կողմից կա երկու վիրավոր։ Պաշտպանության նախարարությունը սակայն հայտնում է, որ այս լուրերը չն համապատասխանում իրականությանը եւ հորդորում է հետեւել պաշտոնական լրահոսին։ Ներկադրությամբ նաեւ ունենք տեղեկություն, որ Ադրբեջանը շփման գծում ԱԹՍ-ներ է կիրառում։ Ադրբեջանական զինված ուժերը շփման գծում որտեղ մարտեր են ընդհանում, կիրառում են ԱԹՍ-ներ։ Այս մասին հայտնում է Սպուտnik-ը Ադրբեջանը։ Փող հրաձգության հետևանքով հայկական կողմն ունի զոհեր եւ վիրավորներ։ Հայկական ժամանակը հայտնում է, ինչպես ավելի վաղ հայտնել էինք, Սյունիկում 13.00-ից սկսած հայկական եւ ադրբեջանական կողմերի միջեւ փող հրաձգություն է սկսվել։ Հայկական ժամանակի տեղեկություններով փոխհրաձուկության հետևանքով հայկական կողմն ունի զոհեր եւ վիրավորներ մոտավորապես 10 զոհ, կործրել են երկու մարտական դիրք, ադրբեջանական կողմից էլ դերևարվել է 6 հայ զինծառայող Հիշեցնենք, որ քիչ առաջ Պաշտպանության նախարարությունը հաղորդագրություն տարածեց, ըստ որի ադրբեջանական կողմը գնդակոցության ենթարկել հայկական դիրքերը։ Factor.am-ը փորձում է պաշտոնական հաստատում ստանալ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունից, սակայն Զանգերը մնում են անպատասխան, ծառուշադրությանն ենք ներկայացնում Պաշտպանության նախարարության հայտարարությունը։ Պաշտպանության նախարարությունը հերքում է Ադրբեջանի զինված ուժերը նոյեմբերի 16-ին նախաձեռնած հարցակումն ուղեցում են լայնածավալ ապատեղեկատվական արշավով։ Մասնավորապես Ադրբեջանի պաշտպանության նախարարությունն այսօր քեսորին, ինչեւ բուն հարցակումը սկսելը, տարածել էր հաղորդագրություն, թե իբր Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումները նոյեմբերի 15-ին եւ 16-ին հայ-ադրբեջանական սահմանի միանկամից Մի քանի աղբյուրներով Գնդակոցալյան Ադրբեջանի դիրքերը Ադրբեջանի պաշտպանական գերատեսչությունը նաև պնդում է թե հայաստանի հարաբեական զինված ուժերը գործողություններն իրականացնում Տավուշի ուղությամբ նշված տեղեկությունները չեն համապատասխանում իրականությանը Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը փորձում է իր լայնացավալ ցادرանքի համար մեղադրել Հայկական կողմին այդուհանդերձ առավել քան ակնհայտ է, որ հենց Ադրբեջանն է նախահարցակ եղել գրողելով հայկական դիրքերը հրետանային միջոցների եւ զրահատեխնիկայի գիրառմամբ։ Պաշտպանության նախարարությունը Կոչյանում ձերծ մնալ ապատեղեկատվություն տարածելուց։ Հետևեք պաշտոնական լրահոսիին։ Սուրեն Պապիկյանը նախարարի պաշտոնում ժամանակավոր կմնա պաշտպանության նախարարությունում գզվրտոց է։ Ժողովուրդ օրաթերթ Ժողովուրդն օրաթերթը գրում է Ժողովուրդ օրաթերթի տեղեկություններով Հայաստանի Հանրապետության Նախագին փոխարչապետ Սուրեն Պապիկյանի Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի պաշտոնում նշանակվելը ժամանակավոր բնույթի է գրելու Կառավարության մեր աղբյուրների փոխանցմամբ Նիկոլ Փաշինյանը Սուրեն Պապիկյանին Պաշտպանության նախարարությունը ուղարկել մեկ նպատակով հասկանալու համար թե ինչ է կատարվում նախարարության ներսում បាន նաև որ պաշտպանության նախարարությունում ճանմանային իրավիճակին զուգահեռ ներքին գզվրտոց է եւ պաշտոնյաներից ոչ միով շարքային միմիանց վրա են գցում որևէ աշխատանք կատարելու պատասխանատվությունը միմիանց անгорցության մասին հասցնում են ղեկավարներին եւ այսպես շարունակ article-ով նախարարությունը ཐապտալու գործընթաց է սկսվելու եւ այդ գործընթացի article-ով ընդհոп բարձր ճաստիճան ազատումներ են սпасվում այդ թվում գլխավոր շտաբի պետ Արտակ Դավթյան, նրատեղակալներ եւ այլ գեներալներ։ ասենք լսնաս միտոննա ը նախաձեռի մեջ այդ մերոնը ոչ մի բան չի կարող անի։ ը պապիկյանի նշանակվելը պտիլնի սկիզբը։ Հիմա այն Արտակ Դավթյան փդած գեներալնա պտի ռադանն ընդเดից մի քանի հատ վարչцам պետեր կան այդ կադրային վարչцам պետ մի խոսքով դրանց սաղին պտի հանեն միանգամից բոլորին պտի փոխեն։ وجամնակ Պաշտպանության նախարարությունը արդեն քսքսի կս շնչելը։ Էսի առաջի թեման։ Երկրորդ թեման է՝ այն հասունը, որ կապվելա դիլքերի կամ հետ քաշվելու հետ չքաշվելու վերաբերյալ։ Համաձայն եմ շատ-վատ բան ա եղել, շատ ահาวոր բան ա արվում, շատ ահาวոր բանա կատարվում, բայց եկեք ոչ թե հետևանքներն են այն, կա՛լ պատճառներն են այն։ Ինչու պետք է араշ չգան, որ Ինչի հաշվում պետք է араշ չգան, թե араշ չգան մեր բարակման հաշվին, թե որ մենք սաղօրը առավոտից իրիկուն իրար կលնգելով ու աթորի կրևենք անում դրա համար, տեսջիննում։ Եթե մարտիկ կա որ մտածվում են մենք զենք չունենք կամ մեզ չունենք կամ այն չունենք դրա համար կրև չենք տալիս։ Չարաչար սխալվում եք, մենք մեր պատմության ընթացքում շատ մեծ օրինակներ ունենք, որ օրինակներ ունենք, որ համարյա զրոական մակարդակում նենց հերոսական ճակատամարտեր ենք տվել, որ ոչ թե Ադրբեջանն ըստ ուфта երկիրը, այլ Թուրքիայով եսիմով կրեն եկել ու հետ դարձել։ Միասնական